Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ պարոն Գագիկ Սարուխանյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարուխանյան, շնորհակալ եմ, որ այս ժամին մեզ հետ եք։ Պարոն Սարուխանյան, թեմաները շատ են, բոլորը հետևում են այն ամենը, ինչ կատարվում է Միացյալ Նահանգներում, բոլորին հուզում է եւ կապված է բոլոր երկրների հետ, կարծում եմ համաձայն եք այդ հարցին, բայց եկեք տեսնենք, թե Հայաստանը ինչպես է դիրքավորվում եւ Հայաստանը ինչպես է իրեն զգում այս միջավայրում։ Ես կհիշեցնեմ պարզապես Նիկոլ Փաշինյանի միակ ձևակերպումը, նա խուսափում է որևէ գնահատականներ տալուց, բայց միակ ձևակերպումը, որին մենք ծանոթ ենք, դա հետեւյալն է։ Միացյալ Նահանգներում, ասում է նա, նոր վարչակազմ է ձևավորվել եւ սա ադապտացիոն փուլ է։ Եւ բոլոր երկրները, ինչպես եւ Հայաստանը, փաստորեն ուշի-ուշիով շարժումներ դեռ չեն անում, կտրուկ շարժումներ չեն անում եւ հետևում են։ Ինչ եք կարծում, ինչպես պետք է իրեն դիրքավորի Հայաստանը։ Շնորհակալություն հարցի համար։ Այս օրերին կարծես թե ամենակարևոր հարցն է դա, թե ինչ անել մենք։ Չնայած միշտ էլ կարևոր ա եղել Հայաստանի համար թե ինչ անել, բայց օրերը եկան հասան այն պահին, որ արդեն հստակ պետք է կողմնորոշում դրսևորես, արդեն չկա։ Եվ կարծում եմ Նիկոլ Փաշինյանի նման արտահայտությունը, ինչ որ ադապտացիոն, ինչ որ բաներ ասում, հստակ արտահայտում է իր կեցվածքը։ Ինչին պետք է ադապտացիա։ Հենց այդ եմ ասում, իր կեցվածքը արտահայտում է նրան, իրան համար կարևոր չեն որևէ արժեքներ։ Իր համար կարևոր են, թե ոնց ինքը կադապտացվի նոր պայմաններին, նոր աշխարհայացքներին, ինքը այն լոկոմոտիվ չի, հա, ինքը պոչում գնացող մտավ ցուրտ տեղ, պալտո կհագնի, շոկ եղավ, կհանի այդ վերարկուն, հա, այսինքն ինքը միայն թե իր աթոռը մնա, ինքը դրան, բայց ինքը այն առաջնորդը չի, որը հայ ժողովրդին կտանի դեպի ազատություններ, դեպի մարդկային արժեքներ, հա, այսինքն ինքը այդ մարդը չի։ Դրա համար ինքը հենց այդ ձևով էլ արտահայտվում է, ինքը կարծում եմ այս պահին բավականին ազնիվ էր, որ ադապտացիա լինի։ Իսկ եթե ասենք մեր երկիրը բռնազավթեն եւ ստիպեն իսլամանալ, դու էլի կադապտանաս, ասենք, այսինքն ոնց ես ուզում եմ հասկանամ իրան, էլի։ Այսինքն իր այդ ադապտացիայի տակ հանձնվողական, դավաճանական իր բնույթը դուրս է տալի։ Այսինքն ինքը ցույց չի տալի մի մարդու էություն, որը հստակ է, ինքը իր անելիքը գիտի։ Ազատ ենք, ազատ էլ լինելու ենք, եթե այսօր քաղաքակիրթ աշխարհը որոշակի դժվարություններ է կրում, ուրեմն այդ աշխարհի հետ միասին կռիվ տվող ենք։ Այսինքն ինքը, տեսեք, եթե պարզ մենք տեսանք դա ամեն ինչ, ինքը ուղղակի իր բերնով ասեց, ինքը մեկ ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ, հետո էլ ադապտացվեց նրան, որ դե դա Ադրբեջան է դա, այսինքն ինքը ադապտացվեց շատ արագ, որովհետեւ տերերին ոնց էր պետք ասել, այսինքն ինքը պայքարող էակ չի, որ իր պայքարի բնույթից էլ բխի նաև հայ ազգի պայքարը եւ ազատությունները եւ ինքնությունը։ Դա շատ թույլիկ ինչ-որ մի արտահայտություն արել, որը մարդիկ արդեն Նիկոլի մասին խոսալը ինձ թվում է ավելնորդ է։ Մենք պետք է խոսանք, թե մենք ինչ պետք է անենք, հայ ժողովուրդս ինչ պետք է անի։ Եվ ունեք դրա պատասխանը։ Դե գիտեք ինչ կա, միանշանակ 100%-անոց պատասխան ոչ մեկ չունի։ Եկեք համեստ լինենք։ Բայց այն ինչ որ մենք միշտ առաջարկել ենք, միշտ ասել ենք, թե ինչ պետք է անենք, այսօր էլ է ակտուալ։ Եթե մենք 3 տարի առաջ մեր կազմակերպությունը ի հայտ գալուց հենց առաջի պահից առաջարկներից մեկը, այսինքն կետերից մեկը եղել է ինքնապաշտպանական մեխանիզմներ ձևավորելու մասին, ու դա բնավ բանակի մասին չի խոսքը, հա, միայն բանակի մասին, սենց ասենք, որը ի սկզբանե կոչված է նրան, որ ասենք զորակոչեն, բանակ ձևավորեն, վարժեցնեն, բան։ Լավ, հասկացանք, որ այդ մրցավազքը չենք կարող այս պահին հաղթել, հա, ասենք Ադրբեջանին, Թուրքիային կամ Ռուսաստանին, այդ երեք թշնամիներն են, որ մեզ ուզում են ճզմեն։ Բայց մենք գոնե պետք է պատրաստենք մեր ժողովրդին այդ հավանական պատերազմին։ Եվ այդ պատերազմի մեջ ոչ միայն, ասենք, բանակի խնդիրն է, այլ նաև ամբողջ ազգի։ Մենք շատ բազմիցս ասել ենք, ուրիշ մարդիկ էլ, ուրիշ ուժեր էլ են ասում ազգ բանակը, չէ։ Ժամանակին դրա մասին առաջիններից մեկը ես եմ խոսացել, ես եւ Վարուժան Ավետիսյանը, հա, մենք միասին, երբ որ նախախորհրդարան, տենց կազմակերպություն կար, հիմնադիր խորհրդարան, մենք միշտ խոսում ենք դրա մասին։ Ազգ բանակի մասին յուրաքանչյուր մարդ ինքը պետք է իրան զինվոր զգա։ Գուցե եւ ոչ զինվորական շորերով, գուցե եւ ոչ զենքը ձեռքին, ապա ինքը զինվոր է, իր հայրենիքի զինվորն է։ Մենք պետք է այս տարիների ընթացքում գոնե այս սենց ասենք չակերտավոր դավաճանական պարտությունից հետո, որ դավաճանության արդյունքում դա եղավ, մենք ինքնակազմակերպվեինք։ Տարածքներում, գյուղերում, փոքր քաղաքներում, մեծ քաղաքներում, ով ինչ անելու, ապաստանների հարցերը, հիմա պատերազմը որ սկսվի լայնածավալ, չի լինելու մենակ սահմանում, որ կաֆեներում նստած են պապայի լակոտները կամ մամայի բալեկը, որ նստած ընդամենը լսել են, որ սահմանում կռիվ այդում, որ մեկը մեկին էլ ասի ջանան պետք է քեզ, ես իմ պատերազմն է։ Այս անգամ պատերազմը բոլորին է լինելու։ Այսինքն ռմբակոծություններ, բաներ, ասենք, այտենց որ դա ապաստան որտեղ են գնալու։ Մարդիկ որտեղ են, ամեն մարդ հիմա արդեն պետք է իմանար իր ընտանիքի անդամի տեղը։ Այսինքն եթե մոտիկ է տեղը, եթե հեռու է տնից, ապա փողոցում, այլ վայրերում պետք է նաև այդ ապաստանները լինեին, որ ասենք մարդիկ անմիջապես մտնեին այդտեղ։ Այսինքն գոնե այդ նայեք, մեծ սովորական բաներ, չէ՞, դի կարծես ապաստան, ադե ինչ ես վերցրել, որովհետև այդ հարցերը լուծելու ընթացքում, երբ որ այդ հարցերը դու սկսում ես լուծել, դու լուծում ես նաև քո քաղաքական հակառակորդի հետ միասին, որովհետև ինքն էլ կին երեխա ունի, ինքն էլ այդ խնդիրն ունի, պետքա բան, այսինքն եթե դու չես կարող քաղաքական առումով մոտիկությունը գտնես այդ մարդու հետ, ապա այդ հարցի շուրջ դու կամաց-կամաց շփվում ես, իրա հետ ես շփվում, քաղաքացիների հետ ես շփվում, այսինքն գնում է այն կոնսոլիդացման պրոցեսը։ Եթե մարդիկ ուղղակի ասում են, եկեք միացեք, մարդը չի միանում, դե չեն միանում, արդեն մեր ցավով եմ ասում, բայց մեր ժողովրդին արդեն հասցրել են բերել ծնկի, նու ծնկի էլ չէ, պառկած վիճակում է, որ ի վիճակի ինքը գիտակցում է, ինքը գիտակցում է, որ պետք է հելի, բայց ինքը ի վիճակի չի։ Հոգեբանական ծանր վիճակի մեջ հայտնված այս ժողովրդին ասում են հելեք ոտի։ Ոնց հելեն ոտի։ Իրանք անգամ չեն կարող պայքարել իրանց 50 դրամների համար։ Որ խնդիրը այդ 50 դրամը չի, կարծես թե, հա, բա շատ մարդիկ ասում են, շատ մարդկանց համար նաև այդ հենց այդ 50 դրամն է, եթե ընտանիքի անդամները մի քանի հոգի են, դե պատկերացրեք, որ 2-3 անգամ էլ գնում գալիս են ինչ-որ տեղ, բավականին մեծ գումար է ստացվում։ Անգամ այդ դրա համար չեն կարող պայքարել։ Հիմա տեսեք, որ այն դեպքում, երբ որ պայքարի համար պետք չի ինչ-որ հել գնալ ինչ-որ միտեղ, պետք չի ինչ-որ տնից դուրս գալ ինչ-որ գնալ, քո առօրյայի հետ զուգահեռ դու այդ պայքարը տանում ես, այսինքն ընդամենը չվճարել, անգամ այդ առումով ի վիճակի չեն պայքարելու։ Ինչ մնաց այդ կոչերը, դե եկեք բան։ Դե դրա համար քաղաքական, օրինակ ես կուզեմ նշեմ, մի քանի ուժեր կան, որ ասենք կրկնում են միասնության մասին։ Օրինակ ես ասեմ, ես վերջերս մի քանի օր առաջ պարոն Հայրիկյանի կոչը լսեցի, որ եկեք, ես ժամանակին, ասենք, համախմբել եմ ազգին, սենց եմ արել, նենց եմ արել, հիմա էլ պատրաստ եմ էլի համախմբել։ Չեն գալի, դրմես չեն գալի։ Նույն բանը ասում է ազգային ժողովրդական բևեռը։ Չեն գալի։ Դե մարդիկ չեն գալի։ Մենք, ի տարբերություն իրանց, չենք ասում եկեք։ Մենք հստակ մեխանիզմներ ենք առաջարկում, ու ընդ որում այդ մեխանիզմները նաև տվել ենք բոլորին, եկեք միասին անենք։ Դուք արեք, լավ, դուք արեք, մենք ասենք ինչը, դուք ավելացրեք մտքերը, հա, որովհետև միայն այդ պրոցեսը սկսելով էր, որ միացումը տեղի կունենար։ Արդեն քաղաքական դաշտը այնպես են բևեռացրել եւ շատ հմուտ, ասեմ ձեզ, սկզբից հների ու նորերի կիսելով, սևերի ու սպիտակների, եթե հիշում եք, չէ՞։ Եւ կյանքում Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը թույլ չի տա, որ Նիկոլ Փաշինյանին տապալեն բացի իրենցից։ Բացի իրենցից։ Հիմա ովքեր ասում են Նիկոլ Փաշինյանին անհապաղ միակ փրկությունը Նիկոլ Փաշինյանին հանելն է։ Ես մի բանաձև գիտեմ։ Յուրաքանչյուր հաջորդ դրածոն նախորդից ավելի վատն է լինելու։ Հանկարծ չկարծեք, ես հիմա Նիկոլ Փաշինյան եմ գովում։ Եթե հաջորդը պետք է եւս դրածո լինի, ավելի վատ է լինելու։ Հիմա նայեք, ռեալ էական այն ուժը, ովքեր ասենք ում շուրջը ԶԼՄ-ներ են, ում շուրջը լրատվամիջոցներ են, բոլորի բերան այդ անուններն են նոր եւ հները, չէ՞։ Ովքեր են։ Տենում ես նույն KGB-ի գործակալները Նիկոլին հանեցին, նրանք են գալու։ Հաստատ ձեզ ասում եմ, համոզված եղեք, ոչ ես, ոչ որևէ մեկ այլ ազատական կամ իրեն քիչ թե շատ, սենց ասենք, մաքուր պահած, ազնիվ պահած անձնավորություն չի գալու իշխանության, եթե չմիավորվենք։ Ահա, միավորվելը միայն բառերով չի, որ ասեմ, միավորվենք, չէ, գործով է։ Այդ գործը արդեն բազմիցս է, ավելին ասեմ, փոխանակ այդ մարդիկ միավորվեն, չէ, առիթներ են ման գալի, որ ասենք մեկը մեկի հետ բարև չի տա։ Ասենք բարև չի տալի, նեղացել է, այ քեզ բան, քննադատության համար նեղացել է։ Այսինքն գիտեք ինչ կա, մինչև քննադատությունը չլինի, սխալների վերացումը չի լինի։ Եթե չկա սխալների վերացում, ուրեմն այդ օդի մեջ ուղղակի կոչեր տալը։ Եթե դուք ասում եք միավորվել, միավորվել ինչի շուրջ, կամ գաղափարի շուրջ, կամ ինչ-որ գործի շուրջ, կամ ինչ-որ նպատակի շուրջ, ինչի շուրջ եք առաջարկում միավորվել։ Ես նոր մի քիչ առաջ ասացի, քաղաքական դաշտը արդեն բևեռացել է։ Կյանքում չի կարա ոչ մեկը ինձ համոզի, որ Ռուսաստանը մեզի բարեկամ է։ Բայց կան ուժեր, որ համարում են, որ Ռուսաստանի չենք կարող։ Նայ, կարճ օրինակը նորից կրկնվում է։ Եթե մենք սկսենք ինքնապաշտպանական գործողություններից, այսինքն ապաստարանների ձևավորումից, բնակավայրերում, բայց Ռուսաստանի թեման ինչ կապ ուներ։ Այն կապը ուներ, որ մենք չենք կարող միավորվենք։ Ինչի շուրջ։ Ինչի, փրկվելու է սա գալիք արհավիրների շուրջ։ Նիկոլ Փաշինյանը ասում է, համբերենք, տենանք ոնց ենք բան անում, ում տակը պարկենք, ես ասում եմ միավորվենք, որ տեղն եկած վախտը կռիվ տանք, արա, կռիվ տանք, մեր գոյութենական կռիվը ապահովենք։ Իմ ասածն է դա։ Այդ դրա շուրջ։ Եթե հետո մենք կպարզենք, թե այդ ընթացքում հələ թե ժորեր են սպասում, որ պետությունը մեր նկատմամբ եւս մեկ անգամ համոզվելու առիթ ունենալու ենք, թե ոնց մեր հանդեպ պահեցին իրանք։ Նախ մեր հանդեպ մենք այնքան փոքր ենք, այնա չէ որ իրանք պետք է մեր հանդեպ ինչ-որ բաներ ցուցաբերեն։ Մենք պետք է ցուցադրենք, մենք ինչ արժեք ենք մեզանից ներկայացնում։ Հիմա տեսեք, Ուկրաինան հստակ ցուցադրում է։ Ինքը ազատության տենչում է, կռիվ է տալի, պատերազմ է տալի եւ ազատությունը գնահատող պետությունները ասում են չվախես, կողքիդ ենք։ Իրան չասեցին, ոչ Կիմ Չեն Ինը, ոչ Իրանը, ոչ մեկ չասեցին, որ գիտես ինչ կա Ուկրաինա, դու ճիշտ ես, քո ազատությունն ես պաշտպանում։ Իրանց համար մեկը, իրանց ընդամենը մի սրոկ էլ երկարացնեն, մի սրոկ էլ զրոյացնեն, ասենք Կրեմլում Պուտինին, ասենք քանի տարի են պատրաստում ես մարդուն երկարաձգեն։ Եթե ասենք մահանա էլ մի հատ մեկ ուրիշին իր դեմքով կճարենք շա, Պուտինը սաղա, Լենին ժիլ, Լենին ժիվ, չէ՞, Լենին всегда будет жить։ Այդ Լենինի այդ ասացվածքը ինքը իր վրա է բերելու ու իրական բանով է բերելու։ Հիմա տեսեք, այդ եմ ասում, այդ դրա շուրջ համախմբվենք։ Մենք մի ասում ենք, Հայաստանը վտանգի մեջ է։ Հա, վտանգի մեջ է, ինչ ես անում։ Ինչ ես դու անում, որ վտանգից դուրս բերես։ Այ երբ որ դու ասում ես Նիկոլին հանենք, լավ հանենք, ես միանշանակ կողմնակից եմ։ Հանեցինք, որ ինչ անես դու։ Այս հարցս ուղղում եմ բոլոր այն ռուսամոլներին։ Եթե դուք ասում եք Նիկոլին հանենք, բայց այդ հանելու հետ միասին դուք չեք ասում, մենք որ եկանք, Արցախը սենց ենք անելու, մենք որ եկանք Նախճիվանի հարցը սենց ենք բարձրացնելու, մենք որ եկանք Նիկոլը տեսնում ենք, որ դա տալիս է, Նիկոլը նաև Սյունիքն ա, մենք որ եկանք, չէ, դուք ինչ եկա, չեն ասում։ Ընդամենը Պուտին ջան, մեզ դիրել է թագավոր, ինչ կասեք կանենք։ Մենք Նիկոլից լավ կանենք։ Այդ եթե ասում եք ռուսական ուղղվածության Չէ, վերջացավ։ ուժերը, ուրիշ ուժեր չկան։ Այսօր հենց այդ է։ Այսօր հենց այդ է, որ ուղղությունը մենակ այդ է, քաղաքակիրթ աշխարհը եւ բռնատիրական ռեժիմները չարիքն ու բարիքը բախվում են։ Արդեն մենք այդ բախման ռեալ բանը տեսնում ենք։ Երբ որ Ուկրաինայում սկսվա, Նախ Ուկրաինայում չէ, հենց Արցախից սկսավ չարիքի ու բարիքի բախումը։ Մարդկությունը քնած էր, նաև Հայաստանի հասարակությունն էր քնած։ Երբ որ ասում ենք, որ այստեղից է հիմքություն, մենք պետք է դիմենք քաղաքակիրթ աշխարհին, որ այն ժամանակ դեռ հնարավոր էր։ Այն ժամանակ, եթե հիշում եք, Ադրբեջանը լավ էր, վախեցած էր, լավ էր, հանձնած էր, անգամ Ալիև ավագը հանձնել էր Արցախը։ Ու ասում էր, դա Հայաստանը, զապիսները կա։ Այսինքն այդ վաղ չարեցին, որովհետև ինչու, որովհետև Կրեմլի հանձնարարությունը ունեին, որովհետև ոնց թե այդ միակ կռվախնձորն է, որ Ադրբեջանին էլ ու Հայաստանին վզից պահած պահեմ, դուք ուզում եք վերջացնեք, պրծնեք, այդ վերջացնելուն կարող էին օգնել միայն արևմուտքից։ Չարեցին, բաց թողեցին, բաց թողեցին, բաց թողեցին։ Հիմա շատերը կարող են ասել, նը Ամերիկան, արևմուտքը չի, այո, արևմուտքն է։ Եվ Տրամպը բնավ դա Ամերիկան Միացյալ Նահանգներ չի։ Դա մի թյուրիմացություն է, որը հայտնվել է այս ղեկին։ Այսինքն դա ապացուցում է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների ընտրական այդ համակարգի եւ առավելությունը եւ թերությունը։ Մտածեք, այդ մարդը հայտնվեց, ոչինչ։ Հաստատ եմ ասում, բանի նման, Պուտինի նման 30 տարի չի նստելու, ոչ էլ Լուկաշենկոյի նման 35։ Չի նստելու։ Ամիսներ անց կհանեն պռոբկի նման կշպրտեն։ Մինչև այդ հանելը նա գուցե ինչ որ գործողություններ անի, տեսեք, 20 թվականին էլ էր Թրամփը եւ մենք առ այսօր այդ 20 թվականի հետևանքների մեջ ենք, չէ՞։ Օրինակ, 20 թվականին ինչ ասե, որ ինչ արե, որ մենք էլ դրա հետևանքների մեջ ենք, օրինակ։ Հետևանքների մեջ չենք։ Չէ, չէ։ Մենք հետևանքների մեջ ենք, երբ որ հայ ժողովուրդը ինքը իր մասին չի մտածել։ Ինքը իր մասին չի մտածել, ասել է ախպեր ջան, գործ չունեք։ Նենսի Փելոսին հելավ եկավ հասավ, դրանից առաջ էլ նույն պետքարտուղարները գալիս էին Հայաստան, ասում ախպեր ջան, ասեք անենք։ Ավինյանին հիշեցի, ասում ասեք անենք։ Այդ մարդիկ էլ են ասում, ասեք, նրանք հաստատ անող են։ Հա չէ, ասում ռուսը կա, մեր, վсё, մենք իրար ստրուկն ու ծառան ենք։ Ազգի, ժողովրդի շահերի փոխարեն, ազգի փոխարեն մի խումբ գործակալներ պատասխանեցին։ Դա Բայդենի Բայդենից էլ առաջ ա եղել, 91 թվականից սկսած ա եղել։ 91 թվականից այսպես կոչված անկախություն ստանալուց ի վեր ատենց ա եղել։ Եթե անգամ մարդը, եթե գործակալական ցանցի ներկայացուցիչ էլ չէր, ինքը պրյամոյ ասենք, ուղիղ KGB-ի գործակալ էլ չէր, ապա ինքը ազդեցության գործակալ էր։ Ապա ինքը իրան տենալով էր, բայց իրան հարմար էր, ասում էր, դե սենց է նարատիվը իջնում, հա, սենց էլ գնանք։ Հա, պետք չի հիշացնել, որ Նախիջևանն ու Արցախը եղել են Հայաստանի կազմում, պետք չի Նախիջևան անունը տալ, հա, դե արա, հո գիժ չեմ, քաղաքապետ եմ աշխատում, նախարար եմ աշխատում, վարչապետ եմ աշխատում, այդտեղ վաճառեցին բոլորը, մենակ Նիկոլը չի։ Բոլորը հավասար վաճառել են, բոլորը հավասար տականքներ են։ Հիմա եկել հասել է այն փուլը, լավ, այն փուլը հասել է, հիմա եկել է այն փուլը, երբ որ ասում ես, արա, փրկության խնդիր, արդեն կոնկրետ մարդկանց կյանքին սպառնացող խնդիր է, թե Ռուսաստանի կողմից, թե մենք հիմա վիճում ենք, ռուսները հանձնեցին, չէ, Նիկոլը թուրք է, ես ասում եմ, չէ, Նիկոլը թուրք չի, ավելի վատ է, ինքը ռուս է, չէ։ Հիմա վեճ է, հա, ինքը չէ, լավ, հիմա նորից է գալու այդ հարվածը։ Ու նորից չհասկանանք, ռուսը խփեց կամ թուրքը ռուսների թույլատվությամբ։ Հիմա ասում եմ, եկեք միասին մի բան անենք։ Լավ, դու համարում ես, որ ռուսը բարեկամ է, ես ասում եմ, լավ, բարեկամ չի, բայց լավ։ Հիմա այդ մեր բարեկամը ծանր վիճակի մեջ է, չի կարող մեզի փրկի, լավ, սա ճակերտներում։ Մենք չպետք է պաշտպանվենք։ Հիմա այդ մի բան արենքը նորից, եթե կարելի է, եթե ասել եք, խնդրում եմ կրկնեք, ասում եք, բայց մենք մի բան անենք, հիմա տեսնենք ինչ եք առաջարկում դուք։ Բոլոր քաղաքական, ուրեմն, հայացքներ ունեցող մարդիկ, ովքեր ուզում են Հայաստանը փրկեն, չէ, որպես տեսակ, այս հողատարածքը, պետք է միավորվեն, պետք է դնեն մի կողմ եւ ստեղծեն, տեսեք, ասեմ, ստեղծեն այդ ինքնապաշտպանության կոմիտեն։ Պաշտպանության նախարարությունը ինչ կանի, չի անի, այդ իրանց գործն է։ Կգտնեն էլ, ասենք, Մի մարդու ով կհելի օրական, ասենք, մի բան կհայտարարի, էս ճակատում էս եղավ, այնտեղ ռմբակոծություններ, էս ավերվածություններ չկան, զոհեր Այսինքն ինչ որ զինված խմբավորում լինի, հա։ Անպայման չի զինված խմբավորում, լսեք, զինված խմբավորումը Դուք ասում եք ինքնապաշտպանության կոմիտե, բացեք, ես ոչ թե բացեմ, ասեմ, հա, բացեք պարզապես։ Հիմա նայեք, մի հատ փոքրիկ քաղաք է, օրինակ, ասենք, Վարդենիսը։ Ինչու Վարդենիսում արդեն ի սկզբանե պատրաստված չլինեն բոլորը, որ պատերազմի ժամանակ ինքը ուր պետք է գնա, որ նոր զենքը վերցնի։ Նոր զենքը վերցնի։ Հիմա տեսեք, իրա այդ ամբողջը կոնտրոլի տակ էր։ Ուզում ես հա զենք վերցնես, հենա գնա այնտեղ գրանցվի, ջոկատով գալիս է, ցուցակով տալիս են, իրանց էլ տանում էին եսիմուր, տալիս էին ստորագրությամբ, այդ զենքը վեկալես գնալ։ Բայց հիմա այդ ձև չի լինելու։ Պետք է ամեն մարդ իմանա որտեղ է իր զենքը։ Լավ, եթե չես հասունացել հələ այդ աստիճանը Իսրայելի նման, որ ասենք, կամ Շվեյցարիայի նման, որ յուրաքանչյուրի զենքը իր սեյֆում դրածը լինի, հələ չես հասունացել։ Լավ, հասկացանք։ Մարդիկ վախենում են, որ այնքան բռի են, որ կարող է իրար խփեն։ Հասկացանք, բայց պատերազմի օրոք արդեն մարդը հստակ գոնե պետք է իմանա, մի 3 անգամ գոնե այդ ճանապարհն անի, որ ես տնից դուրս եմ գալի, գնում եմ էսինչ տեղը, իմ անունով արդեն զենքս ընդե կախած է, իմ տունը չի կախած։ Վերցնի գնա, որ արդեն հաշվառումը տանեն, թե ով ինչի է ընդունակ, հաշվառումը տանեն, ով է բուժքույր, ով է բժիշկ, հաշվառումը տանեն, որ այս տարածքում բուժքույրներ չկան, այս տարածքում շատ են, բուժքույրների մի մասին արդեն ասեն, գիտեք, սկսվելու դեպքում դուք պետք է հայտնվեք այնտեղ։ Այսինքն սա լուրջ աշխատանք է ինքնապաշտպանական, այստեղ ապաստարանն, այստեղ, եթե այդ համար պետք է ստեղծվի կոմիտե։ Կոմիտեին պետք է ընդգրկված լինեն, այո, նախկինում հայտնի ճանաչված հրամանատարները, այո, նաև ազատամարտի վետերանները, իրանց բոլոր կառույցներով, ոչ միայն երկրապահ, հա, այսօր այդ ֆունկցիան դրված է Յանում երկրապահի վրա, երկրապահերն էլ, ասենք, մի հատ բանակին կույրաղի, սենց մի հատ կազմակերպություն մնացել է, տենց մնացել է, բայց ռեալ գործ չկա։ Այսինքն այդ կոմիտեն պետք է ստեղծվի, կոմիտե լինի անունը կամ չգիտեմ ինչ խորհուրդ լինի, ձևավորեն։ Այդ խորհրդին կից պետք է լինեն բոլոր սոցիալական, պաշտպանության, անվտանգության, բոլոր այդ հանձնաժողովներից, հանձնաժողովի անդամ լինեն, այսինքն այդ ներկայացուցիչները, որ օպերատիվ, ասենք, ինչ որ տեղական ինքնակառավարման մարմինները անպայման իրանց բյուջեների մեջ հաշվարկեն, հա, որ այսքան պետք է տրամադրվի, այս ինչ գործողություն, ճիշտ է, քիչ է, բայց այդ բյուջեն կա, որ այս անգամ, երբ որ մենք խնդրենք մեր արևմտյան, ասենք, երկրներում ապրող հայերին, որ եկեք գումար ուղարկեք, տե ուղարկեն ու հատիկ ամեն տարածքում պատասխանատու լինի, թե ինչ եղավ այդ գումարը։ Ոչ թե այն 150-200 միլիոն դոլար ուղարկեցին, Նիկոլ ասում է, ես բյուջե ենք լցել։ Ինչի՞ ես բյուջե լցել։ Ինչի՞ ես բյուջե լցել։ Ես դեպքեր գիտեմ, ինձ շատ հարազատ մարդ, իմ բարեկամ մարդը, Գերմանիայից ֆուռերով ապրանք ա ուղարկել պատերազմի ժամանակ, ասում են ռաստամուշկա արա։ Ո՞նց ռաստամուշկ, ինչու անենք ռաստամուշկա։ Ա, չեք ուզում, ուրեմն ՄЧՍ-ին կամ ՊՆ-ին, հա, այդ հասցեագրեք, ռաստամուշկա պետք չի լինի։ Հասցեագրում են, ռաստամուշկա պետք չի, ուղիղ գնում է, ասենք, ՄЧՍ-ի պայծները, գնում ես, ասում ես, գիտես, ՄЧՍ-ը արտակարգ իրավիճակներ։ Հա, արտակարգ իրավիճակներ։ Գնում, ասում ես, գիտեք ինչ կա, այս ինչ մարդու անունով կոնկրետ սայլակ են ուղարկել, իրանց բարեկամներն են կամ բան։ Ասում եմ, մենք, էսի մերն է, ասում եմ, մեր հասցեով է եկել, մենք գիտենք ում կտանք, վերջ, պրծավ։ Հետո տենում ես լիքը նմանատիպ ապրանքներ Վերնիսաժում վաճառվում են։ Այսինքն, որպեսզի նման բաներ չլինի, այս անգամ հստակ, այսինքն այդ պետք է արվի, դա լուրջ աշխատանք է։ Լուրջ աշխատանք է։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, բացի լոլո կարդալուց եւ նախկին հանցագործների քամակները պահելուց, որ չդատվեն, ի՞նչ է արել։ Ոչ մի բան։ Որ ես ընդամենը պարբերաբար կտեր ա գցում ժողովրդին։ Ու ես նայ ինչքան են մանրացրել, այսինքն մարդիկ էլ չեն մտածում իրանց անվտանգության մասին, գլոբալ հարցերի շուրջ, իրա վաղվա առհասարակ զարգացման ուղիների մասին, իրանք էն էլ մի մասը խլվելտում են։ 150 դրամ դարձնենք, թե չէ, 300, դարձին 300, ահա, մալադեց ձեզ, պայքարեցիք, իջացրեցիք 150, նա ինչ ձերն էլ գտել են, էլի։ Ես հավ ժողովուրդը։ Դեպը գտել են։ Հետո հիմա սահմանադրությունն է գցում, հետո մի հատ ուրիշ բան, մի հատ ուրիշ բան։ Այդ տղա 6 տարի է ստես։ Հայրիկյանը իր սահմանադրության նախագիծը տվել է, որ դա իսկապես քաղաքակրթության համար լուրջ քայլ է, նորմալ բան է գրել, չեք ուզում ինչ-որ մի բան, գտնում եք, որ շատ է, քիչ է, ավելացրեք, դարձրեք հիմք, ավելացրեք ու փոխեք։ Չէ, յա, Ալիևը չկար, այնքան չկար, Ալիևի ասածով սահմանադրություն ես փոխում, հա, աշխարհում ճանաչված Հայրիկյանի ասածով սահմանադրություն չես փոխում, դու ով ես այդ ճղճի, ով ես դու։ Դրա համար գիտեք ինչ կա, մինչև մարդիկ չփոխվեն, ներքուստ չփոխվեն։ Հիմա գիտեք ինչ կա, շատ մարդիկ կարող ասեն, ահա, ինչ որ իրան հավատացյալի տեղա դրել, էս արի, չէ, բայց Աստվածաշնչում գրված, ես նայում եմ, տենում եմ Աստվածաշնչում գրված ամեն ինչը, այնքան է համապատասխանում այսօրվա մեր կյանքին, այնքան է համապատասխանում, չեք պատկերացնում։ Եթե դու մաքուր չես, դու ոնց կարող ես դիմացինին դատես։ Դու ոնց կարող ես դիմացինին դատես։ Ես օրինակ, ես պարզ ասում եմ, Ժորժ ջան, ինձ դատեք։ Հանեք, ասեք, դուք էս ինչ թվականին, 30 տարի առաջ, 40 տարի առաջ, 20 տարի առաջ, 3, 5 օր առաջ, էս ինչ հանցանքն ես գործել, կամ էս ինչ ոչ պարկեշտ քայլը, հանեք դատեք։ Կան այսօր այդ քաղաքական գործիչներից մարդ, որ կայնեն ասեն, եկեք ինձ դատեք։ Չկան։ Ես էլ գուցե ես էլ չգիտակցելով ինչ որ միտեղ սխալներ եմ արել, դատեք, ընդունենք, բայց մաքրված գնանք առաջ, մաքրված գնանք առաջ, հասկացեք, չմաքրվես, չես կարող ազգ փրկես, նախ դու ինքդ չես կարող փրկվես, հետո էլ ազգ փրկելու շոր բան։ Ես ասում եմ ուղղակի այսօր ազգին փրկության այս քայլը առաջարկում եմ։ Ես չեմ ասում սա փրկությունն է։ Քայլը, ուրեմն եկեք նորից հետ գանք, մինչ գովազդը մի երկու հարց էլ այնուամենայնիվ, որպեսզի ամփոփեմ այս հատվածը մեր հարցազրույցի։ Դուք ասացիք առաջի գործը, որի շուրջ կարելի է համախմբվել եւ միասին անել, դա ինքնապաշտպանական կոմիտե ստեղծելն է։ Կոմիտե համակարգային։ Այդ կոմիտեն անկախ կառույց եք տեսնում, թե պաշտպանության նախարարությանը կից եք տեսնում, դա էլ ասեք։ Ես արդեն եւ հետո հաջորդ հարգելի Գայանե, ես ասացի դրա մասին, երևի վրիպեց ձեր մոտ, ես ասացի այդ կոմիտեում պետք է ներգրավվածությունը ես հասկացա։ Ոչ կից։ Ոչ կից, առանձին կառույց է։ Այո, ես պարզապես ուզում եմ, որ հստակ ավելի ձևակերպվեր այդ միտքը, եւ երկրորդը, բացի դրանից, էլ ինչի շուրջ կարծում եք, որ արժի այդ ձեր կոչին լսել եւ գալ համախմբման։ Այսօր, տեսեք, ինչն է այսօր շատ կարեւոր։ Մենք տեսնում ենք աշխարհում ինչա կատարվում, չէ՞։ Ինչա կատարվում, օրինակ Թրամփի այդ հայտարարությունից հետո կամ ոնց Զելենսկուն կանչեցին եւ փորձում էին նվաստացնել։ Մի պահ կարող է ինչ-որ մարդիկ, ովքեր ուզում են այդ ձև տենան, այդ իրանց ակնոցներով, իրանց գալուբոյ ակնոցներով տեսան այդ բանը, բայց հակառակն էր, լրիվ հակառակը, ապրի Զելենսկին։ Ես կասեմ Սլավա Ուկրաինի, մալադեց Զելենսկին, ոնց ինքը հստակ ճիշտ պատասխանները տվեց։ Ուրեմն նման ֆորմատով երբեք չի լինում, որ ասենք ինչ-որ մի բան քննարկելու կամ պայմանագիր կնքելուց առաջ բերեն մարդուն նստացնեն, հələ ինքը բան չի քննարկել, դու ինչ ես բերում նստացնում։ Գնում են ներս, ինչ-որ բան են քննարկում, դուրս են գալի ու ասում են մենք եկանք այս եզրակացության։ Բայց դու ի սկզբանե բերեցիր, նստացրեցիր, կոստյումից սկսած, ամեն ինչից սկսած, մարդիկ արդեն շատ լավ գիտեն, չկրկնվեմ, հա։ Ուզեց փորձեցիր բան անել, այն մարդն էլ ասաց, հա, դե որ ասում ես երկու շաբաթում Ուկրաինան չէր լինի, ես Պուտինին լսել եմ, ինքը ասում էր 3 օր։ Այսինքն նստացրեց տեղը։ Այսօր Տրամպը խնդիր ունի իր աթոռի վրա մնալու։ Եվ Ամերիկան հաստատ Տրամպը չի, հաստատ Տրամպը չի։ Իրանք, գիտեք ինչ կա, տեսնելով Բայդենի դանդաղկոտածությունը, փորձեցին ընտրել ավելի, սենց ասենք, խարիզմատիկ Տրամպին։ Իրանց թվում էր, որ Տրամպ ավելի շուտ այդ պատերազմը կվերջացնի, բայց Ուկրաինային օգնելով։ Այո, Ուկրաինային, որովհետև Ուկրաինան ազատության համար է կռվում։ Հիմա դա նույն բանն է, ոնց որ ասեն, գիտեք, ապրի Նիկոլը, ապրի Արցախի ղեկավարությունը, արուն չթափեցին։ Մալադեց։ Հիմա մի Զելենսկուն մեղադրում են, որ խես արուն թափում։ Բա ինչան երա հանձնվի։ Այսինքն շատ քիչ դեպքեր ա մնացել այսօր աշխարհում, ով ազատությունների համար կռիվ ա տալի, եւ այդ դեպքերից մեկը հենց Զելենսկին է։ Ոնց կարելի է ազատության համար կռիվ տվողի համար Այսինքն ինչ-որ բաներ գտնել, թերություններ։ Թերություններ ես գտնում, գնա օգնի, գնա ասա սենց արեք, սենց կարվես ճիշտ կլի, սենց անես ճիշտ կլի։ Այսինքն արդարացված են դարձնում հարձակումը։ Վաղը, հավատացեք, Թուրքիան երբ որ գրավի Հայաստանը, բոլորը կասեն՝ դուք անասուն չեք, խի դիմադրում։ Ինչու եք այդպիսի ծայրահեղ բան օրինակ բերում, Թուրքիան գրավի Հայաստանը, նման վտանգ։ Դուք դες թվում է Ուկրաինան եւ Ռուսաստանը այդ աստիճանի մոտիկ չէին, ինչքան ասենք մենք ու Թուրքիան, ավելի մոտիկ ազգեր էին։ Նիկո Պուտինը հələ ասում է մի ազգ ենք։ Ճիշտ է, Ուկրաինացիք ասում են մի ազգ չենք, կարող է ծագումնաբանությունը ինչ որ ի սկզբանե եղել է, ինչ որ ընդհանուր։ Բայց այն ուզում է գրավի։ Էնի ուզում է գրավի։ Հիմա ինչի ձեզ թվում է, որ ասենք Ադրբեջանը չի ուզենա մեզ գրավել։ Չէ, ինձ թվալով չէ, դե որ հարցնում եք, ես ճշտելու Հա, չէ, հա ճշտելու տեսանկյունից ես ասում եմ, մարդը պարզ ասում է Ալիևը։ Պարզ ասում է։ Ասում է Արևմտյան Ադրբեջան, էլ ոնց ասի։ Ու հետո մեկը գա մեզ ասի, գիտեք ինչ կա, դուք ինչու ագրեսոր եք, դուք եք։ Ու այդ պարագայում կան մարդիկ, ով, ասենք, կմեղադրի հայկական կողմին, ու այսօր պարզ տեսնում ենք, թե ինչա կատարվում։ Ես կարող եմ ասեմ հետևյալը։ Համբերենք մի քիչ էլ, հա։ Ինձ թվում է, նա տարբերակներից մեկը, չասենք, չհիմնվենք, որ սրա վրա եմ շեշտադրումը դնում, որ այդպես է։ Չէ, կարող է նաև այդպես էլ լինել։ Հաշվի առնելով Թրամփի այդ խարիզման, կամ մի օր կարող է Զելենսկուն անվանի ագրեսոր, հաջորդ օրը ասի, ինչի տես բան եմ ասե, հա, կամ բռնատերը ասե, հետո ինչի տես բան եմ ասե։ Ինձ թվում է նման վարվելակերպը միտված է նրան, որ միայն թե ինքը հանդիպի Պուտինի հետ, որտեղ Պուտինը շատ վախեցած է։ Հանկարծ չկարծեք, որ Պուտինը հենց վաղը այնպես պատրաստական ելավ գնաց Տրամփի հետ հանդիպելու։ Հանկարծ չկարծեք։ Ու չզարմանաք, եթե հանդիպման ժամանակ Պուտինին ձերբակալի։ Տարբերակ եմ ասում։ Ու բոլոր նրանք, ովքեր, ասենք, այդ Տրամփի հայտարարության ժամանակ էйֆորիաների մեջ էին, այսինքն իրանց ռուսական էությունը ցույց տալով, շատերի դիմակները պատռվեց, այսինքն պարզ ցույց տվին, որ ռուսամոլներ են, թող շատ շուտ չուրախանան։ Ի դեպ, ես ձեզ ասեմ, այդ նարատիվները արդեն իջել է, արդեն այդ պոռթկումնային, այդ ուրախացողները այսօր մի քիչ արդեն նորից զգաստացան, եկան թարազուի, միանգը, բայց արդեն ուշ է։ Ինձ համար գոնե, ինձ համար շատ շուտվանից էր պարզ տարբեր մանր-մունր բաներից, որ դեպի ուր են աշխատում այդ մարդիկ, այսօր ավելի հստակ երևաց դա։ Եթե անգամ Տրամպն էլ այն աստիճանի կույրացած է փող աշխատելու մոլուցքի մեջ, այսինքն այդ հարցերում այնքան է կույրացել, որ անգամ իրան հետաքրքիր չի, Ամերիկայի հասարակությունը չի թույլ տալու։ Հավատացեք, իրանք ոչ Ռուսաստան են, ոչ Հայաստան են, որ գան ասեն արդեն որոշված է, վերևից ա, իրանց համար չկա։ Այնտեղ մարդիկ ասում են վերևը ես եմ, որոշողը ես եմ։ Տարբեր ենք, ախր հանրությունները տարբեր է, շատ դժվար է, գիտեք ինչ կա, ստրուկին հասկանալ ազատ մարդուն։ Շատ դժվար է ընկալում, բայց գոնե այսքան ասելուց հետո 30 տարի գոնե ես ասում եմ դրա մասին։ Ես չգիտեմ, ես ինչ խմորից եմ, ինչից է դա տենց լինում, որ տենց է։ Գուցե մի քիչ հաստակող եմ, սենց ասենք, մի քիչ, գիտեք ոնց է, երբ որ ասում են էսի ասված է, ասում եմ շատ էլ որ էսի մով է ասել։ Գնում զննում եմ, եթե ճիշտ բան է ասված, ասում եմ հա, հասկացա։ Եթե տենում ես չէ, ուղղակի օդից ասված է, ես միշտ իմ բնույթը տենց է։ Եվ հիմա հետ գանք Միացյալ Նահանգներին, դուք ինչ եք կասկածում եք, որ Թրամփի այս գիծը Չէ, ես որպես տարբերակների մեջ եմ ասում, որ որպես կասկած եք ներկայացնում, լավ, հա, դուրս բերի, ասենք, հանդիպման եւ ձերբակալի Պուտինը։ Ինչ հիման վրա ձերբակալի։ Ինքը հետախուզման մեջ է։ Միացյալ Հագայի դատարանում ինքը հետախուզման մեջ է։ Միացյալ Նահանգները կարծես թե այդ հարցում մի քիչ այլ կերպ են Հա, ոնց են դիրքորոշվել։ Հա, որովհետեւ Տրամպը տենց ասեց, ես ասում եմ Տրամպը այսօր տենց ասեց, վաղ ուրիշ բան կասի։ Վաղը կասի, ես ասել եմ Պուտինը լավ տղա է, դժվար տես բան ասացել եմ, հələ ձերբակալեք սան։ Նոր եմ իմացել, որ Հաագայում ինքը հետախուզման մեջ է։ Կասի, եւ ինչ պետք է ասի, ինչ պետք է ասել։ աշխարհ մոլորակի ամենաուժեղ մարդն է այսօր։ Բայց եւ փառք ասում նրա համար, որ այդ ամենաուժեղ մարդը մնալու, այսինքն ինքը ընդամենը 3 տարի 10 ամիս ունի։ Մաքսիմում։ Եթե ես ասում եմ, եթե Տրամպը շարունակի նման ռետորիկայի մեջ, նման իր պահվածքը ոչ թե ուղղակի շոու լինի եւ խորքային ձևով հասկանան, որ չէ, սա ուղղակի գիծ է բռնել, որ տանում է, հավատացեք, հաշված ամիսներ, օրեր կթռնի։ Շամպանսկու պռոբկի նման կթռնի։ Այնտեղ մարդիկ ազատ են։ Եվ այդ ազատությունները ամրապնդվում են իրանց սահմանադրության երկրորդ հավելվածում։ Զենքի ազատություն։ Մարդիկ զինված են, հասկանում եք։ Սովետի մեջ մի հատ սենց ասացվածք կար, ասում вооружённый очень опасен, ասում զինված է եւ շատ վտանգավոր։ Այնտեղ մարդիկ ազատ են եւ զինված են։ Դրանով շատ վտանգավոր են ցանկացած բռնատիրոջ համար։ Ուրեմն այդ բռնատիրական ձևերը կարա անցնի Ադրբեջանում, Բելառուսիայում, Ռուսաստանում, Հայաստանում, Կորեայում, որտեղ ասես, որտեղ ասենք ի սկզբանե արդեն ծնկի բերած է ժողովուրդը եւ կոնցլագերի նման հսկում են, թե եւ այնտեղ ասենք հերթ են կայնում, թե այդ կոնցլագերում ով նայողն էլի, ասենք այս կամերայի, այս հարգի, հա, այնտեղ մենակ էդ է, այնտեղ ազատությունների մասին խոսք չկա, այդ տարածքները որ նշեցի։ Բայց այնտեղ լրիվ հակառակ, մարդիկ արդեն ծնվում են այլ միջավայրում, ինքը ազատ է, որոշողն ինքն է։ Եվ այդ իր որոշումը, որպեսի դուբինկեքով, ոստիկանական, ասենք մահակներով չկոտրեն, մարդուն ասել են, գիտես, դու զենք կրելու իրավունք ունես։ Ու դու տեսեք ինչքան, ես Ամերիկայում կա մի հատ ուրեմն քաղաք, որտեղ ոչ թե զենքը կրելը ազատություն է, այլ ուզում ես կրի, խնդրեմ։ Այլ այնտեղ պարտադիր է։ Պարտադիր, պրոստը չես ուզում գնալ, լիքը նահանգներ կան։ Գնա այնտեղ, ուզում ես զենք կրի, ուզում ես մի կրի։ Ստե պարտադիր է, տանը պետք է կախած ունենաս։ Վերջին 30 տարվա մեջ երկու սպանություն ա եղել։ Օրինակ գիտեք ինչով, դանակով։ Մարդիկ վախում են, զենքը տվին, սենց կանեն, խի պիտի անեն, որ էդ ով է ավելի խելացի, այսինքն ով վերևը հայտնվեց, ինքը ավելի խելացի է, հա։ Չէ, մարդիկ պետք է խելացի լինեն, ու խելացի են։ Ինքը գիտի, այսօր ավելի շատ է զենքով սպանությունը, որովհետև ինքը գիտի ինքը արտոնյալ է, որովհետև դատախազը իր աղբերն է, այն մեկը մորքուրի տղեն է, այս զենքն էլ ինքը ճարել է, իրան ամեն ինչ կարելի է։ Բայց որ ինքը իմանա ցանկացած մեկը կհանի ճակատից կշարի, ինքը ինքն կհամեստանա, չեք պատկերացնում։ Նույնն էլ Ամերիկայում է։ Այսինքն այդ զենքը պետք է իր ազատությունները պահպանի։ Իր ազատությունները պաշտպանելու համար է պետք, որ ասել իշխանավոր դու սխալ ես, ինքը չկարեն ասի, մեծ սենց քշեք։ Սա դուք սկսեցիք պատմել, քանի որ խոսում էինք Թրամփի անկախատեսելիության մասին, չէ՞, ասացիք Պուտինին նա կարող է ձերբակալել։ Եթե դուք հիշում եք, ես բազմիցս եմ ասել իր անկախատեսելի բնավորության մասին, դեռ հələ ինքը նախագահ չէր էլ ընտրվել։ Եվ ձեր տրամաբանական գիծն էլ ավարտենք, այդ ինչու ցույց տվեցիք, որ ժողովուրդը ազատ է եւ զենքի պատմությունը, եւ հետ գանք նորից այդ թեմային, որ Այսինքն մենք եւս պետք է այստեղ մեր երկրում կառուցենք նման հանրություն, հասարակություն, որը տեր լինի իր երկրին, տեր լինի, ինքը որոշում կայացնելու պրոցեսին մասնակից լինի։ Մենք պետք է այդ մեխանիզմները կան, ինչ ձևով մասնակից լինի։ Տեսեք, իմպիչմենտի ծրագիր, ինչ իմպիչմենտ, ինչ իմպիչմենտի մասին է խոսքը որևէ մեկին։ Մեծամասնությունները իրանք են քվեարկեցին, չէ, չանցավ, պրծավ։ Այսինքն բավական է, ասենք, մի ձայնով ավել պարլամենտում ունենաս, պրծած, ինչ ուզում ես արա։ Ոստիկանապետին էլ քեզ նշանակի, այսինքն պետք է մեխանիզմներ լինեն։ Վերջը, երբ որ այդ ուժերի բախումը գալի հասնում է կիզակետին, որոշիչը զենքն է։ Ոչ մի ոստիկանապետ, ոչ մի ուժային կառույց չի հանդգնի հրաման տա կրակելու, ծեծելու, եթե իմանա, որ ժողովուրդը զինված է։ Իսկ եթե այդ ժողովրդի մեջից մի խմբակ պետք է առանձնանա ու այդ զենքը այլ բաների համար օգտագործի, հաստատ համոզված եղեք, համոզված եղեք, միջին մասսայով մարդիկ այնքան ազնիվ ու պարկեշտ են, ասում են, սրանք էս ինչ արին, սատկացրեք դրան։ Այ ոստիկանները, որ այ նման խմբակներին սատկացնեն, արդեն ոչ մեկը ձեն չի անի, ոչ մեկը չի հետա, ինչ որ անձնական շահերի համար դրդվողների համար կռիվ անի։ Սա գլոբալ գլոբալ առումով են ճշմարտության եւ ստի պայքարի համար է։ Ճշմարտությանը պետք է զինել, գոնե հավասար պայմանների մեջ դնել ստի հետ։ Հասկանում եք, դա կփրկի միայն։ Մարդիկ իսկապես չեն հասկանում, ախր չէ՞ որ մենք ունենք այդ ռեալ ունենք այդ պատկերը։ Մենք նայում ենք Իսրայելին, մենք նայում ենք Ամերիկային, մենք նայում ենք Շվեյցարիային, մենք նայում ենք շատ այլ երկրներին։ Տեսեք, անգամ սովետական կալանավայրից ազատված Լիտվային, ընդել են այդ օրենքը ընդունել, սեյֆը դիր, կախի մեջ է զենքը, բալիկով փակի։ Ինչ տիպի զենք ուզում ես վերցրա։ Այսինքն իրանք էլ են այնտեղ հասկացել, որ վաղը ասենք Ռուսաստանը հարձակվի իրանց վրա, ինչ պիտի անեն, իրանց բանակն ինչ է։ Բայց գոնե մինչև ՆԱՏՕ-ի անդամ են, մինչև են, ասենք դաշնակից պետությունները հասնեն, ժողովուրդը պետք է կարողանա իրան պաշտպանել։ Թե պետք է նայես, ովքեր են, ասենք, բռնաբարում քո տան անդամներին, մինչև զորքը գա կամ չգա։ Բայց չունենաս, բա դու չկարողանաս։ Հիմա ամեն մարդ հանկարծ Երևանի բնակիչը չպատկերացնի իր պատիզդի մեջ։ Մի հատ էլ էդի պատկերացրեք սահմանակից քաղաքներ, փոքր քաղաքներ եւ գյուղերը։ Բայց չունենա այդ մարդը։ Այս սրա մասին է խոսքը, որ մենք պետք է կամաց, կամաց, քիչ, քիչ, ինչքան թեմաներ եղան, չէ՞, որ թեժանում էր, ասում են Իջևանի կամ Սյունիքի էս ինչ գյուղերում մարդկանց զինեք, չէ, ինչի համար չէ, այո։ Այնտեղ գյուղում ոչ մեկ ոչ մեկին ոչ մի բան չի անում։ Հա, թե գիտեք, որ ասենք տվյալ գյուղապետերը այնքան են հաբրգե կերել ափե, չէ, որ հանկարծ մեկն ու մեկը չանի վրեժխնդիր էլի։ Այ եթե պետք է լինի, եթե դուք պետությունը չեք կարում, ուրեմն այդ մարդը պետք է անի։ Որտե հանցագործություն, այդտեղ պատիժ, հասկացեք, բայց այս նախկինների կատարած եւ ներկաների կատարած հանցագործությունների համար պատիժը կրում ենք մենք բոլորս ազգովի։ Բոլորս ազգովի ենք կրում։ Հիմա տեսեք, այնքան են դեգրադացրել, այնքան են դեգրադացրել այս մեր ժողովրդին, որ այն մեր գերիները այնտեղ Բաքվում դատ են անում, ոչ մեկի պետք չի։ Գիտեք ինչի համար պետք չի։ Որովհետև խորքային իրանք գիտեն, որ արժան են։ Հա, բայց եթե արժան են, դու պետք է դատես։ Նրան չպետք է, նրանց տղեքին այնտեղ չեն դատում, որպես հայ ազգի թշնամի, որ հայ ժողովրդին թալանել են, որ գործարաններ են առել, որ հողը տարածքներ են ծախել, որ գրանտներ են կերել, դրա համար չեն դատում այնտեղ։ Այնտեղ դատում են մեզ։ Մեզ են դատում։ Այնտեղ դատում են, ասում են, այս հայերին մենք դատում ենք այսինչ բանի համար։ Տեսեք, եթե իրանք արդար ելնեին, հայերը իրանց տեր կկայնեին, ոչ մեկ ձեն չի անում։ Դու տեսեք ինչ եռանկյուն են ստեղծել։ Այսինքն մենք ներքուս մենք հանգստանում ենք, որ տեղն է, թող դատեն։ Դուք գիտեք ինչքան մարդիկ կան իրանց նման, որ արժանի են դատի։ Շատ։ Բայց այդ որ ասում եք, բոլորը կարծում են, որ տեղն է, դա բոլորի կարծիքն եք կարծում եք արտահայտում դուք։ Հավատացեք, կա նաև այդպիսի տեսակետ, բայց բոլորինն է արդյոք դա։ Չէ, բոլորինը չի, ասում շատերին։ Դե շատ է։ Համենայն դեպս դուք բայց հանրությունը, լավ, ցույց եք տալիս, որ պայքար չկա, հա։ Պայքար չկա, այո։ Էդ եք ուզում։ Պայքար չկա։ Չկա մասսայական այնպես ցավ, հա, որ արես ինչ են անում։ Այո, մասսայական ցավ կա այն գերի մեր երեխեքի համար։ Բոլորն ում մոտենում ես, հա, հիմա տեսեք, այս 5-6 հոգին, որ ղեկավարներ էին այնտեղ դատվում են, իրանց վերաբերյալ ուրեմն այդ արձագանքը ավելի մեծ է, քան այն մատղաշ 18 տարեկան երեխեքին, որ գուցե իրանց մեջ ապագա Նժդեն կար։ Սրանք արդեն գիտենք ովքեր են, թալանջի, չէ՞։ Լավ։ Այս է, այս սրա մասին է խոսքը։ Այսինքն մեր հանրությանը գցել են այն վիճակի մեջ, որ մենք չենք կարող ճիշտ կողմնորոշվենք մեր արժեքները, ինչի համար պետք է մենք կայնենք։ Այո, մենք պետք է ամեն ինչ անենք, որ վերցնենք իրաց ու մենք դատեինք, մենք դատեինք այս վիճակը ստեղծելու համար։ Մենք հիմա ստե Երևանում լիքը մարդիկ ունենք, ում պետք է դատենք նույն բաների համար։ Նույն բաների համար։ Բայց չէ, լրատվամիջոցները հերոսացնում են Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, իրանց թմերին։ Տեսեք, տեսեք, 50 դրամի համար կռիվ են տալի, միակ իրանք են ուժը, բա Նիկոլին ձեռ է տալի, որ միակ այդ ուժերից ազգային ժողովում ներկայացված լինեն։ Բա ոնց, ինչ է, Մուկուչյանը մեռավ գնաց։ Մուկուչյանը մեռավ գնաց, բայց իր գործը ապրում էր։ Իր գործը ապրում էր։ Ոչ մի ռեալ, ասենք, ու ես կասեմ, ազգային ժողովրդավարական բևեռը նախորդ ընտրությունին պետք է անցներ։ 4 ու քանի տոկոս սարքեցին, եսիմ ինչ արեցին, ինչ օին զոյիններ արեցին, որ դուրս թողեն, որովհետեւ Նիկոլ Փաշինյանին ձեռ էր տալի։ Որ այդ երկու ուժ էլ են ազգային ժողովում, որ գզվռտոցի միջոցով, այսինքն ժողովրդին ինչիկս ասենք ինչ անեն։ Ուշադրությունը շեղեն, հա։ Նրանց էլ ձեռ է տալի այս վիճակը։ Նիկոլ ապրած կենա։ Քանի դուք կաս մենք вообще չենք էլ դատվում։ Գովազդ եմ հայտարարում եթերում, պարոն Սարուխանյան, սիրելի հայրենակիցներ, գովազդ է եթերում, եւ եթե հարցեր ունենաք մեր բանախոսին, սիրով կընդունեմ։ Գովազդ է եթերում։ Տեղադրելու համար այցելեք Երևան, Իսահակյան փողոց 28, 3-րդ հարկ կամ զանգահարեք 055 50 90 50 +181 967 5677 կամ էլ կապվեք կոնտակտ շնիկ.am էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ և այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 5677։ Ջակփաթ հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ և կոշկեղեն կանանց, տղամարդկանց և երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ և դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Ջակփաթ Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard, հեռախոս 818 813 2252։ Ջակփաթ։ Արարատ ռեստորան, ընտանեկան և ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Ավելի քան 11 տարի Աքսիոմետ վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցե Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010 522 882, 091 522 882։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը դեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ պարոն Գագիկ Սարուխանյանի հետ ենք զրուցում, Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ, և ունենք հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, տիկին Առաքելյան, բարև ձեզ, պարոն Սարուխանյան, նախ ցանկանում եմ, տիկին Առաքելյան, շնորհավորել ձեր և մեր բոլոր կանանց մարտի 8-ը, մեր կանայք արժանի են մեր ամենամեծ հարգանքին, և նախ կարճ պատասխանեմ ձեր տված հարցին, թե արդյոք մենք ապրում ենք Թրամփի հետևանքները 20 թվականի, 20 թվականից 2 տարի առաջ, 18 թվականին Թրամփը ուղարկեց Բոլթոնին, որ առաջարկեց զենք Հայաստանին։ Փաշինյանը մերժեց։ 2 տարի հետո, 20 թվականին, 44 օրյայի ժամանակ Թրամփը առաջարկեց սկանդինավյան խաղաղապահներ, իշխանությունները նորից մերժեցին։ Մենք ապրում ենք հետևանքները մեր իշխանության ռուսամետության, ռուսամետ իշխանությունների, այլ ոչ թե Թրամփի։ Մեզնից է կախված ամեն ինչ։ Բայց ես ցանկանում եմ հարց տալ պարոն Սարուխանյանին, դուք խոսացիք ամերիկյան սահմանադրության մասին, ես ծանոթ չեմ Պարույր Հայրիկյանի սահմանադրության նախագծին, ես միշտ կողմնակից եմ եղել, որ Հայաստանը ամերիկյան սահմանադրության հիման վրա լինի և անձամբ ճիշտ ասած նախագիծել եմ կազմել ամերիկյան սահմանադրության հիման վրա Հայաստանի համար։ Կոնկրետ կուզենայի ձեր կարծիքը իմանալ, ինչ կարծիքի եք, եթե վերցնենք մի դրույթ ամերիկյան սահմանադրության, 2 տարի մեկ ընտրություն, գոնե ազգային ժողովի։ Մենք գիտենք 2 տարի հետո ընտրություններ կլինեն ԱՄՆ-ում եւ շատ հնարավոր է Թրամփի կուսակցությունը պարտվի եւ դրանով ժողովուրդը արտահայտի իր կարծիքը։ Ձեր կարծիքով դա կարող է որոշ զսպանակ լինել Նիկոլ Փաշինյանի դեմ, օրինակ, կամ Հայաստանում ընդհանրապես, որպեսզի 5 տարի նույն իշխանությունը չկառավարի, այլ գոնե ինչ որ զսպանակ դրվի իշխանության դեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, շատ կարևոր հարց։ Ինչ վերաբերվում է Ամերիկայի սահմանադրությանը եւ պարոն Հայրիկյանի կողմից դրված սահմանադրության այլ նախագծի, ես կարող եմ ասել, որ շատ բաներ կան, որ վերցված է այնտեղից։ Օրինակ, երբ նախագահ է ընտրվում, երկրի ղեկավար, այսպես ասեմ, ընտրվում է իր տեղակալի հետ միասին։ Այսինքն երկրորդ դեմքը ով պետք է իրականացնի, օրինակ դա ամենահիմնական բաներից մեկն է, որը, ասենք, ընդգրկված է ամերիկյան բան։ Բայց ես կարծում եմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների նման մեծ եւ տարածքով եւ մարդկային քանակով, հա, պետության սահմանադրությունը չի կարող կրկնապատկերը լինի կոնկրետ մեր նման փոքր երկրի համար։ Այսինքն մի քիչ հոգեբանությունները տարբեր են։ Ուղղակի հիմքը պետք է լինի հետեւյալը, որ ժողովուրդը դառնա ընդամենը երկրի տերը։ Թե ինչ ճանապարհով, դա արդեն մանրունքների, այսինքն մեխանիզմների խնդիրը։ Հասկանալի է, պարզապես հարցը, քանի որ ժամանակը քիչ է, դրա համար մի քիչ ավելի արագացնեմ պրոցեսը, հարցը նրա մասին է, որ 2 տարին մեկ հնարավորություն է տալիս հետ կանչի, այսպես հետ կանչ չի դա անունը, բայց փաստացի հետ կանչ է ստացվում։ Հենց այդ դա մասին էի ուզում ասել։ Հիմա այո, մենք էլ ենք մտածում ոնց անենք, որ 5 տարի մենք չտեսնենք նույն մարդկանց, որոնց սխալմամբ գուցե հետագայում հասկացել են, որ սխալվել են։ Ժողովրդավարության ծրագիրը պարոն Հայրիկյանի կողմից, այնտեղ հենց նշված է 2 տարի մեկ ընտրությունները։ Այսինքն դա նշված է։ Այսինքն ոչ ցանկալի կամ իրեն չարդարացրած պատգամավորի հետ կանչի մեխանիզմի մասին է խոսքը։ Մեխանիզմներ պետք է մշակված լինեն։ Մեխանիզմներ, թե եւ նաեւ ստե պետք է նաեւ սինտեզ արվի։ Ոչ միայն կուսակցությունները անցնեն, այլ նաև հնարավորությունների այդ կուսակցությունների մեջից ռեյտինգային Այդ ունեցել ենք, մաժորիտար ենք ունեցել։ Մաժորիտարը չի։ Այդ կուսակցության մեջի ռեյտինգային, այսինքն դու այդ կուսակցությանը ձայն ես տալի ում համար, այս մարդու համար։ Ոչ թե ասենք ի սկզբանե նշած առաջ, երկրորդ, երրորդ, իրանց նկարները։ Այդ ամեն ինչի մեջով անցել ենք եւ ընդունել ենք այս տարբերակը, որը ոնց որ թե իրեն չի արդարացնում։ Մեկ զանգ էլ հասցնենք, չնայած 1 րոպե է մնացել, չէ, չընդունվեց այս զանգը, մեկ ու այլ զանգ։ Այո, բարև ձեզ։ Ալո։ Բարև ձեզ։ Այո։ Մի երկու խոսք ամերիկյան այսպես ասած սիստեմի մասին։ Տեսեք, նույն ձևի Ամերիկայում ընտրվում է նախագահը եւ տեղակալը, չէ՞, փոխնախագահը։ Հիմա ըստ պարոն Սարուխանյան ասելու, տեսեք, ենթադրենք վաղը Թրամփին իմպիչմենտ արեցին եւ նստեց ավելի վատ են Վենսը։ Այսինքն ստացվում է, որ ստեղ սկզբունքը չի աշխատում, այսինքն չի բերել որևէ լավ բանի։ Կարող Հայաստանին ասեմ, ինձ թվում է, որ Հայաստանում պետք է այնպիսի օրենք ընդունվի, որ մի մարդուց կախված չլինի։ Այո, մենք ժողովուրդը հնարավորություն ունենա ոչ թե 2 տարին մեկ ընտրի, այլ ցանկացած կարճ ժամանակամիջոցում կարողանա փոխի իր ղեկավարին։ Միայն այդ դեպքում կարող է, որ ղեկավարը լսի ժողովրդին։ Եւ երկրորդ հարցը, ավելի կարևոր նաեւ, մի հոգի իրավունք չունի նշանակի բոլորին։ Բոլոր պաշտոնները պետք է լինեն ընտրովի, ոչ մի նշանակովի պաշտոն պիտի չլինի, սկսած վարչապետից, պաշտպանության նախարարից, ներքին գործերի նախարարից, մինիստրներից եւ այլն։ Բոլորը պիտի լինեն ընտրովի։ Հակառակ դեպքում այս նույն ուղղահայացը կլինի իշխանության, ամեն դեպքում կունենանք նույն արդյունքը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, դուք առաջին հարցին հասցրեք պատասխանել, որովհետև ես արդեն ABC TV-ին ցավոք սրտի պետք է հրաժեշտ տամ։ Ստե խնդիրը բոլոր պաշտոններին չեն կարա միանշանակ ընտրեն, որովհետև կա ժողովրդավարությունը հետևյալն է՝ գործադիր, օրենսդիր եւ դատական համակարգ։ Այդ երեք համակարգերը պետք է ընտրվեն։ Իսկ գործադիրը պարունակում է նաև իր թիմը, թե ում թիմով է ինքը իր ծրագիրը իրականացնելու։ Այնպես որ դու չես կարող ասես, գիտես ինչ, քեզ ընտրում եմ, բայց քո թիմի մեջ հակառակորդ մտածելակերպ մարդուն հավանում եմ, թող գա իրականացնի առողջապահությունը կամ պաշտպանության, այսինքն դա մի քիչ ռեալ չի, բայց որ պետք է դատական համակարգի բարձրագույն ատյանները գոնե վերաքննիչ դատարան, վճռաբեկում ընտրովի լինեն միանշանակ։ Պետք է դատական համակարգը ընտրովի լինի, մեկ։ Երկրորդը, գործադիր իշխանությունը առանձին, օրենսդիրը առանձին։ Դա միանշանակ պետք է ընտրովի լինեն։ Եվ ստեղծվի այնպիսի մեխանիզմներ, որ օրենսդիր մարմնում անեն ինչ որ մեկ ձայնով առավելություն ունեցար եւ վերջ, այսինքն կարող է ամբողջ ընթացքը տանել, այնտեղ մեխանիզմներ կան էլ, ուղղակի ժամանակը Պարոն Սարուխանյան, եկեք այսպես անենք, սիրելի ABC TV մեր հեռուստադիտողներ, մեր լսարան, մյուս շաբաթ օրը, ես գիտեմ, որ ձեզ շաբաթ օրերն է հարմար, մենք եւս մեկ անգամ հարցազրույցի ձեզ կհրավիրենք եւ ավելի շատ ժամանակ կտանք հեռախոսազանգերին, եւ ես էլ կոչ եմ անում մեր հեռուստադիտողներին, իմանալով, որ մյուս շաբաթ օրը պարոն Սարուխանյանն է լինելու, փորձենք շարունակել այսօրվա սկսված քննարկումը եւ պատրաստեք ձեր հարցերը։ Այսպիսով, պարոն Սարուխանյան, ես շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը եւ այստեղ եք այս մեկ ժամվա ընթացքում։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ էլ եմ շնորհակալ, որ մեզ հետ եք այս ընթացքում։ Հիշեցնեմ, որ Գագիկ Սարուխանյանն էր մեր հյուրը, Հայաստանի ազատագրական համաշխարհային կազմակերպության համանախագահ, զրուցվար մեր Գայանե Առաքելյանը, բոլոր կանանց տոնը շնորհավոր, մարտի 8-ն է սկսվում, իսկ մեզ մոտ դա մեկ ամսյակն է, մեկ ամսյակը բոլոր կանանց շնորհավոր, լինեք երջանիկ, կանացի երջանկություն եմ ցանկանում բոլորիս եւ խաղաղություն։ Բարին ըն ձեզ։ Ջակփաթ հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Ջակփաթ Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard, հեռախոս 818 813 2252։ Ջակփաթ։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ։